Հալեպի օդակայանում 9 տարվա պատերազմից հետո առաջին անգամ վայրէջք է կատարում մարդատար օդանավ Սա Դամասկոս Հալեպ թռիչքն է, Սիրիայում վերականգնվող խաղաղության նոր ցուցիչը։ Կարևոր է այն իմաստով, որ միջազգային օդակայանը նախ Հալեպի օդակայանը, այսինքն թռիչքներ գտնուներ ոչ միայն Սուրյոնան, այլ միջազգային տարբեր երկիրները, ինչ որ նախ սպորտաշրջության մեջ ներսում կունենար այս օդակայանի կորդանությունը, առավել այդ դնդեցության մեջ ներսում կունենար։ Թեև Հալեպ ազատագրված էր, Սիրիայի տնտեսական մայրաքաղաքը ոտքի չէր կանգնում, որովհետև փակ էին դեպի քաղաք տանող բոլոր ճանապարհները ցամաքային ու օդային։ Հիմա Հայաշատ քաղաքը շնչում է, և Հալեպի հայկական գանձասար թերթի խմբագիրը նշում է, թե օդակայանի գործարկումը ինչու է կարևոր սիրիահայերի համար։ Հալեպի հայ բնակչությունը օրինակ համար որ Երևան պիտի ժամանեին, պիտի ստիպված լայն մեկնիլ Լիբանան, Լիբանանեն թռիչքով հասնին Երևան, այսինքն մոտավորապես օրը ամբողջ ճամփորդությամբ անցնել, այսպիսով Երևան Հալեպ թռիչքը մոտավորապես 1.5 ժամ է, այսինքն թե նույնպես խնայողություն կլա, թե ժամի խնայողություն կլա։ Սիրիան պատրաստվում էր այս օդակայանը գործարկել դեռ 3 տարի առաջ, երբ ազատագրվեց Հալեպը, բայց այն ժամանակ արվարձաններում մնացած ահաբեկիչները չափազանց վտանգավոր էին։ Հիմա քաղաքն ու շրջակայքն ազատագրված են ամբողջությամբ, Սիրիայի նախագահը անթակույց պնդում է, հաջորդը Իդլիբի ամբողջական ազատագրումն է։ Իդլիբում, ինչպես Հալեպում էր, զինյալներին աջակցում է Թուրքիան։ Դրա մասին հայտնում են հենց ահաբեկիչները իրենց հրապարակած տեսանյութերում, ցուցադրելով նաև թուրքական արտադրության նոր ծանր ռազմատեխնիկան։ Սիրիական բանակի դեմ ահաբեկիչների գլխավոր զենքը այս պահին այնուամենայնիվ մահապարտներն են, որոնք պայթեցնում են իրենց ամենաանսպասելի վայրերում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։